Մարզկենտրոնի անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, կարևորագույն իրադարձություններն ու խնդիրները ներկայացնում ենք ինչպես որ կան։ Բարև ձեզ։ Նախ Վանաձոր համայնքի ավականու հերթական նիստի մասին, այն հագեցած օրակարգուն էր։ Ինչ նախագծեր էին ներկայացված ավականու հաստատմանը, ովքեր էին կողմ և ովքեր ինչու դեմ քվեարկեցին։ Նիստի բոլոր մանրամասները մեկ տեսանյութում։ Վանաձոր համայնքի ավականու հերթական նիստն է ավականու 19 անդամից ներկայացած 10 օրակարգի 8 հարցերից 2-ն արտահերթ քննարկվեց։ Նախ էլիտար շենքում բնակարան ստացած Չատինյանների աղմկահարույց դատական պրոցեսն ինչ ընթացք ունի, ավականու կողմից լիազորված Վահե Դոխոյանը վերաքննիչ բողոքն արդեն ներկայացրել է։ Փաստաբանի ներգրավման անհրաժեշտություն է առաջացել, ինչի համար ավականու որոշումներ հարկավոր։ 9 կողմ որոշումը հաստատվեց, ձեռնպահ մնաց Արամ Խաչատրյանը։ Համայնքի ավականու և համայնքի ղեկավարի 2002 թվականից 2008 թվականների որոշումներ ու դրանց համար հիմք հանդիսացող փաստաթղթերը Հայաստանի ազգային արխիվի Զորու մասնաճյուղ պողակին հանձնելու մասին որոշման նախագիծը հաջորդն էր։ Համայնքի ավականին արխիվային գործի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով համայնքային արխիվ ստեղծելու, ինչպես նաև փաստաթղթերը պետական արխիվին հանձնելու որոշում կայացնելու լիազորություն ունի։ Պետական արխիվն ավելի մասնագիտացված է գործում փաստաթղթերի ծավալն էլ այնքան չէ, որի համար առանձին կառույց ստեղծելու անհրաժեշտություն առաջանար։ Ուստի նպատակահարմար է առաջին տարբերակը, սա Վանաձորի քաղաքապետարանի տեսակետն է։ Ինչ վերաբերում է քննարկումներին, դրանք այսպեսին են։ Ավելի բարձր կլինի, քան մեր 1000 դրամ սահմանը, չէ՞։ Դուք կարող եք ձեր վերայ փաստաթղթերը։ Ես կասում եմ, որ մենք սրանով դժվարացնում ենք համայնքի գարանը, ես հիմա փոքրից ասեմ, վերջին 5 տարվա ընթացքում այդ բոլոր փաստաթղթերը հիմա գտնվում են իմ աշխատասենյակում, բոլորը անթիվ։ 5 տարվա ընթացքում 5 քաղաքացի է դիմել, ինչ որ իրենց ասենք տան կայականի պատճեն, որ տարված է։ Եթե քուներեցի փոքր քասան հասի քաղաքային հաստատերի համար ինչքան ուքի է, մենք ինչքան ուքի ենք ունենում։ Համայրատե չենք ունենում։ Արժույթ ամուսնի կարգումը դրանները տակնել ու ուշերը չի պետք ցանկան, եթե մենք կարող ենք գործակալ իրականացնել։ Կառավարության որոշումը բավականին ցավալի որոշում է, մոտավորապես 100 թերթի հավելվածն է ունենում, որտեղ մանրամասը տված փաստաթուղթը ավելի հիմնավոր փաստաթուղթ է, քան մյուս կոլորացիաների տված փաստաթուղթ, որովհետև նրանք ինչ-որ տալիս են, իրենց գնիքով, սահմանվարձելով են տալիս, աշխարհի բոլոր երկրներում դա անցնում է։ Այս որոշումն էլ հաստատվեց, դեմ քվեարկեց Գայանե Քալանթարյանը։ Վանաձորի համայնքի ավականու 2013 թվականի նոյեմբերի 15-ի Վանաձորի համայնքի 2014 թվականի բյուջեն հաստատելու մասին թիվ 100-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին էր հաջորդ հարցը։ Նպատակ ունի ապահովելու աշխատավար հիմնարկության պահպանման ծախսերի ամբողջական ֆինանսավորումը 2014 թվականի բյուջետային տարվա։ Նախագծի արժեքը կազմում է 24.9 միլիոն դրամ։ Առաջարկում է նախագիծը հաստատել ինչ հավելվածին համապատասխան։ Հետևաբար 10-ին թաղամասային զինարկները լուծարվել են։ Մենք նոր ենք հաստատում այս աշխարհը հաստիկացումը։ Հիմա հետևաբար 10-ից մինչև օրը այս մարդը որտեղ է աշխատում։ Առաջարկում ենք ավելացնել 24.9 միլիոն գումար, որպեսզի ամբողջ տարվա ընթացքում հաշվապահ կազմակերպության 41 հաստատքների պահպանման խնդիրը ամբողջապես հնարավոր լինի ֆինանսավորել։ Արամ Խաչատրյանը դեմ քվեարկեց, նախագիծը հաստատվեց, նույն որոշման համար 2 նախագծում փոփոխություն և լրացում կատարելու մասին էլ հաջորդ քննարկումներ։ Ստեղծվում է կազմակերպություն, որը լուծելու է քաղաքային խնդիրները, որոնք առաջանում են հանկարծակի կամ այնպիսի ծավալուն չեն, որ դրանց համար մրցույթ հայտարարվի։ Կազմակերպությունը կրելու է Նեցու կանոնը, աշխատակիցները հիմնականում հաշմանդամություն ունեցող անձինք են լինելու։ Մատը ունն էր աշխատանքներ կրնել, որը նաև կհաշվարկվի ինչ աշխատանքներ է, ինչ նյութեր է ծացվել, ինչ գումարներ է այդ նյութերի ձեռք բերման համար ծացվել, որ մենք ֆինանսավորենք։
Այն միաձայն հաստատվեց, միաձայն հաստատվեցին նաև նույն որոշման հաջորդ երկու նախագծերը։ Հերմիե Զարմանյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ֆորտունայի ուղիղ եթերում Վանաձորի քաղաքապետի խոստումը մեկ օր անց կատարվեց, նախ բոլոր հեռախոսազանգերի հետքերով գնալիս քաղաքապետն այցելեց նաև Վարդանանցի վրա գտնվող տնակի և փողոցի համար վտանգ ներկայացնող երեք ծառերն ուսումնասիրելու։ Հանձնաժողովի այցն անցած շաբաթ ներկայացրել ենք ձեր ուշադրությանը, այժմ ծառահատման մասին պատմող տեսանյութն ենք ներկայացնում, ներկայենք եղել աշխատանքներին։ Մարզկենտրոնի ծառայման աշխատանքները դեռ շարունակվում են, վտանգավոր ծառերն էլ հանձնաժողովի համաձայնությամբ հատվում։ Բնակիչների դիմումներն ու բողոքներն էլ չեն անտեսվում, պարզվում է Վանաձորի քաղաքապետը Ֆորտունայի հեռուստաեթերից խոստացավ քաղաքացուն հետևողական լինել, հաջորդ օրն իսկ այցելեց մասնագետների հետ, որոշումը կայացվեց։ Ծառի հատման աշխատանքներին ներկա էինք։ Երկու օր առաջ քաղաքապետը ուղի եթերում խոստացել էր երեք ծառի, իրենց վտանգավորություն ներկայացնող երեք ծառի հետման աշխատանքները կազմակերպելու համար։ Անմիջապես հաջորդ օրը հանձնաժողով կազմվեց, քաղաքապետն էլ այդ օրը մեր հետ ներկա գտնվեց, ուսումնասիրեցինք ծառերը, հաջորդ օրը անմիջապես երեք ծառը խորը տարվեց, ինչպես նաև այնտեղ մի բնակիչի խնդրանքով քաղաքապետին անմիջապես, ծառի բունը սեղմում էր դոմիկին, վնասում էր այդ բարակը, այդ ծառը նույնպես հատվեց քաղաքապետի թույլատրությամբ, ինքը արդեն իրենից հոտած ծառեր ներկայացնում։ Ծառերն այնքան մեծ էին, որ ստիպված էին բերել վերամբարձ կռունկ ավտոաշտարակ, բանվորական երկու բրիգադ միասին էր աշխատում, անելիքը շատ էր և գործը պատասխանատու։ Քաղաքացիների անվտանգությունն ապահովելու նպատակով ճանապարհը երկու կողմից փակվեց, արդյունքում ծառերն այլևս բնակչին չեն խանգարում։ Հերմինե Զարմանյան, Ազգանուշ Մկրտչյան, Վանաձորյան օրեր։ Այն մասին, թե դարոժնիկ ընկերությունն ինչպես և ինչ որակով է կատարում աշխատանքները, մեկ տարի շարունակ խոսել ենք։ Փորած փոսերը դեռ չեն փակել, նորերն են քանդում մեծ թափով։ Թե երբ և ինչպես ասֆալտն իր հին տեսքը կունենա, անհայտ է։ Հիշեցնենք, որ ընկերությունը Լոռի ջրմուխ կոյուղի կողմից Վանաձորի մշտական ջրամատակարարման ապահովման համար ջրագծեր անցկացնելու նպատակով քաղաքի ճանապարհներն է քանդում։ Վանաձոր, 2014, Գարուն։ Ծայրամասային գյուղական համայնքի ճանապարից ոչնչով չտարբերվող ճանապարհներ, ամենուր քանդված և չասֆալտապատված տեսարաններով կիլոմետրեր, փոսեր, որոնց մեջ ընկնողը կարող է անգամ կյանքից զրկվել կամ ամենաքիչը դառնալ հաշմանդամ։ Լոռի ջրմուխ կոյուղու կողմից իրականացվող քաղաքի ջրամատակարարման ցանցի նորացման աշխատանքները սպասարկող դարոժնիկ ընկերության չակերտավոր լավ աշխատանքի հետևանքներն են։ Ամբողջ քաղաքը քանդելու գործընթացը շարունակվում է, փոսերը ծածկվում են կամ մեկ տարի անց կամ արված աշխատանքն այնքան անորակ է, որ մեքենաների համար իսկական պատուհաս է դառնում։ Երբեմն խաչմերուկների մոտ վարորդները մինչև շրջանցում են խորթ ու բորդ ճանապարհահատվածը, կանաչ լույսին կարմիրն է փոխարինած լինում, ահա և խախտումը պատրաստ է։ Ճանապարհաշինարարները հրաժարվում են հարցազրույց տալ, արդարանում են՝ մեր գործը քանդելն է, քանդում ենք և այսքանը։ Այս ամենաթողության վերջը երբ պետք է գա, հարց է, երևի մինչև որ Վանաձորում այլևս քանդելու ոչինչ չլինի։ Հերմիե Զարմանյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Ում համար են Վանաձորի հրապարակներն ու մայթերը գոմ կամ, որ ավելի ճիշտ է, արոտավայր ծառայում։ Ինչն է ստիպում մարդկանց անասուններին սարի փոխարեն մարզկենտրոնի գլխավոր մայրուղիներ բաց թողնել։ Տեսախցիկն արձանագրել է հերթական, բայց ոչ վերջին դեպքը, այս անգամ Թումանյան հրապարակում ոչ թե կովերի նախիր, այլ ձիերի երամակ էր արածում։ Վանաձորը բոլորիս տունն է։ Այո, տունն է, բայց ոչ արոտավայրը, ինչպես որ տանը կովեր կամ ձիեր չեն արածեցնում, այնպես էլ մարզկենտրոնի հրապարակներում։ Կարծես հատուկ, երբ ծաղկապատման աշխատանքները գրեթե ավարտված են, հրապարակներում հայտնվում են երբեմն կովեր, երբեմն էլ ձիեր։ Այս անգամ օրինակ ձիերն էին խնջույք կազմակերպել Թումանյան հրապարակում։ Ինչքան էլ ուրախալի ենք լինում, ինչքան էլ մշակում ենք, որ խնդրում ենք մեր բնակչությանը, որ հետագունդ լինեն անասուններին չարածացնեն մեր ծաղկանոցներում, քաղաքի կանաչապատ տարածքներում, այնուամենայնիվ 2-3 օր առաջ մեր Լոռ Թումանյանի շրջադարձում ձիեր էին արածում, տեղադրված պալարները ոտնատակ տալիս, ուղղակի կխնդրեմ մեր բնակչությանը, որ անասուններին չարածացնեն քաղաքի տարածքում։ Սարգիս Ափոյանը հիշեցնում է բոլոր անասուն պահողներին, արածեցնելու համար համապատասխան վայրեր կան, եթե չգիտեն, հրապարակներում չեն արածում։ Հերմինե Զարմանյան, Վանաձորյան օրեր։
Այսօր առավոտյան ժամը 10-ից մեկնարկեց համակաղակային շաբաթորյակի հերթական փուլը Վանաձորի գրեթե բոլոր վայրերում, որտեղ մաքրություններ կատարվում եղանք նաև մենք։ Ոչ միայն նկարահանեցինք, այլև մասնակցեցինք շաբաթորյակին։ Մաքրության օրվա հետաքրքիր կադրերը հենց հիմա։ Վանաձորում համակաղակային շաբաթորյակի երրորդ շաբաթն է, մարզկենտրոնը կոլեկտիվ ուժերով մաքրվում է աղբից։ Հասարակական հանգստի վայրերը զբոսաշրջության համար կարևոր անկյունները կարգի են բերվում և կարևորը կոչանում ու գովազդում մաքրություն ու սեր դեպի հայրենիք քաղաքն ու բնաշխարը։ Առաջին կանգառը Արցախ Պուրակն է, ապա շաբաթորյակի մասնակիցները տեղափոխվում են Թթուջյուր հանգստյան գոտի։ Կարծում եմ, որ եթե մարդը մի տեղ մի աշխատանք է կատարում, ճանաչավություն է ունենում նաև այդ աշխատանքի նկատմամբ և այլևս անհարկի չի կեղտոտում տարածքը։ Հիմնականում շաբաթորյակների գաղափարը գալիս է դրանից, և ես մի քանի անգամ կոչ եմ արել մեր քաղաքի ազգաբնակչությանը, որպեսզի ակտիվորեն մասնակցեն, ցավոք սրտի դեռ ես այդ ակտիվությունը չեմ նկատում։ Համատիրությունները, բնակիչները պետք է սիրեն մեր քաղաքը, մտածեն նրա մաքրության, նրա բարեկարգ լինելու մասին։ Մեկը մյուսին օգնում է, բարեկարգում են, աղբահանում ու տեղափոխում։ Աշխատանքային շորերով ոչ աշխատանքային օրը աշխատում են գեղեցկացնել, որ քաղաքը մաքուր ու պայծառ գույներով դիմավորի Սուրբ Հարության տոնը։ Հեմինե Զարմանյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մեծերին հիշելն ազնվացնում է հոգինից կազմիվ, հոգիներն ապագայի արհեստավորներն ու արվեստագետներն են ապագայի մեծերը։ Նվաճումների սերմերը ծլարձակում են դպրոցում։ Վանաձորի համար 30 դպրոցում կազմակերպված ցերեկույթը հայ կերպարվեստի պատմություններ նվիրված։ Միջոցառման ընթացքում ներկայացվեցին հայ մեծանուն կոմպոզիտորները, ճարտարապետներն ու նկարիչները, բոլոր նրանք, ովքեր Հայաստան աշխարհի հավաքական ամբողջությունն են, նրա անձնագիրը։ Դահլիճում ներկային նաև մերօրյա վանաձորցի արվեստագետներն, ովքեր ապրում են մեր կողքին, նրանց ճանաչելն ու գնահատելը հայրենի բնաշխարն ու սեփական հոգևոր տեսակը ճանաչելու լավագույն ձև։ Հասկանում ենք երկիրաշխությունը, կերպարվեստ, պոեզիա, առանց որի կարծես կիսատ ունենք մարդը։ Այս դասի նպատակն է երեխաների մեջ դասիրագետ, սեր, գեղեցիկի նկատմամբ, ճանաչել հայրենիք բնության գեղեցկությունները։ Եթե մենք լեցուն լինենք, եթե մենք մեզ ճանաչենք, եթե մենք մեզ այսպես ոնց որ ներկայացվեց ամեն ինչ, մենք մեզ իմանանք, ոչ մի բան չի կարա, ոչ գլոբալիզացիան, ոչ մի բան չի կարա մեր վրա ազդել։ Այսօր մենք ունենք հոգու սննդի պակաս, հացի պակաս երբեք չունենք, չեն լինելու, բայց հոգու պակասը մարդկանց տանում է դեպի անկում, դեպի գազանացում, դեպի ճիղեն, ուրիշ աշխարհ։ Այս բացը պետք է լրացնել։ Մարդկանց ճանաչում են գործերով, մարդկանցով ճանաչում են տեսակ ու ինքնություն, ժողովուրդ են ճանաչում։ Դե իսկ ինքնաճանաչողությունն առաջին քայլն է ազգային գանձերը վերարժևորելու և բարձրացնելու, դրանք ամրագրելու համաշխարհային պատմության տարեգրության էջերում։ Հերմինե Զարմանյան, Վանաձորյան օրեր։
Վանաձորում անցկացվեց նախակրթարանների ամենամյա Սպորտլանդիան։ Մարզական կրքերը թեժ էին անկախ նրանից, որ մասնակիցները շատ փոքրիկ էին։ Մարզական դաստիարակության առանձնահատկությունն ու մարզական օրվա հաղթական ակնթարթները ռեպորտաժում։ Ապրիլի 16-ից մեկնարկեց նախակրթարանների միջև անցկացվող համակաղակային Սպորտլանդիան։ Այն ոգևորեց և մրցահարթակ բերեց 13 նախակրթարանի։ Պայքարն անզիջում էր, մասնակիցները մարտական էին տրամադրված, թե փոքրիկների, թե նրանց երկրպագուների մարզական ոգին բարձր էր, աղաղակներն ու սիրելի թիմերի անունների վանկարկումը գոտեպնդում էին մասնակիցներին։ Ապրիլի 17-ին եզրափակիչ մրցումներն էին, համար 10 նախակրթարանն առաջին տեղը զբաղեցրեց, երկրորդ տեղում համար 5 նախակրթարաններ, դե իսկ 19-րդ մանկապարտեզը երրորդ պատվավոր տեղում էր։ Եզրափակիչ փուլում մարզ դարձան արդեն մեր հաղթողները, որոնք կմասնակցեն մարզային առաջնությանը մայիսի 5-ին։ Հուսով եմ, որ մեր քաղաքային թիմերը, մեր նախադպրոցական հիմնարկի թիմերը կճանաչվեն հաղթող։ Հաղթողները քաղաքապետարանի կողմից պարգևատրվեցին պատվոգրերով, գավաթներով և նվերներով։ Պետք է լինեք պայքարունակ, իսկ ուժեղ և պայքարունակ լինելու Նվերների հետ մասնակիցները Վանաձորի քաղաքապետի ձեռքից ստացան նաև ծաղիկներ։ Հերմինե Զարմանյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի մարզական հաջողություններն այս տարի ակնառու են տարվա հենց սկզբից։ Ինչի հետ է կապված սա, որոնք են ի վերջո այդ հաջողությունները։ Բոլորն իմի ենք բերել և ներկայացնում ենք ձեզ։ Տարվա առաջին կեսն է Վանաձորի մարզական հաջողություններն ակներև են թե քաղաքային, թե հանրապետական մրցահարթակներում։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժինը համաձայն օրացուցային պլանի տարին սկսել է Լորվածմեր ավանդական մարզատոնահանդեսով։ Մինչ օրս 6 միջոցառում արդեն անցկացվել է Լոռու մարզկենտրոնի պատիվը համահայկական խաղերին բարձր պահեցին։ Մեր երիտասարդները ունեցան 1 բրոնզե մեդալակիր, ֆուտզալի քաղաքի առաջնությունը ոգևորեց ֆուտբոլիստ մարզիկներին և ֆուտբոլասերներին, առաջնությանը մասնակցեց 15 թիմ, անցկացվեցին նաև թենիսի առաջնություն, Ռոբերտ Եղշատյանի հիշատակին նվիրված մրցաշար։ Փետրվարից Վանաձորը մասնակցում է հանրապետական մրցաշարերի՝ ըմբշամարտ, բռնցքամարտ, ծանրամարտ և այլն, բաժնի պետն արդյունքները գոհացնող է համարում։ Փետրվար ամսվից Վանաձորի ուրեմն սպորտային աշխարհը արդեն սկսել է մասնակցել Հայաստանի առաջնություններին, ունենք գոհացնող արդյունքներ, ասեմ, որ և մեծահասակների, և երիտասարդների, և պատանիների առաջնություններում տարբեր մարզաձևերից, ըմբշամարտ, բռնցքամարտ, ծանրամարտ, սեղանի թենիս, ունենք լուրջ հաջողություններ, թվով 14 մարզիկ, ուրեմն գրավել են առաջին տեղը առաջնություններում, և թվով 20 մարզիկներ մրցանակակիրներ են դարձել։ Գևորգ Մացակյանն առանձնացնում է նաև թիմային մարզաձևերի հաջողությունները։ Վանաձորի վոլեյբոլի պատանիների թիմը հանրապետությունում լավագույնը ճանաչվեց, ձեռքի գնդակի թիմը ևս հանրապետությունում առաջինն է նախընտրական փուլում, վաստակել է եզրափակչին մասնակցելու իրավունք։ Վոլեյբոլի թիմի պատանիներից ընդգրկվել են ազգային հավաքականում, Պորտուգալիայում կներկայացնեն մեր երկիրը։ Վերջին միջոցառումը նախակրթարանների Սպորտլանդիաներ առջևում հուսոգավատ բակային ֆուտբոլի մրցաշարն է, ապա մենապայքարային մարզաձևերի քաղաքային առաջնությունն է մեկնարկում՝ սամբո, ջյուդո, ըմբշամարտ, բռնցքամարտ և այլն։ Վանաձորցիներն ու քաղաքապետարանը սպասում են հաջողությունների շղթայի ամբողջացմանը։ Հերմինե Զարմանյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Եվ վերջում մեկ հայտարարություն։ Վանաձորի քաղաքապետարանից տեղեկացնում են, որ ապրիլի 22-ին ժամը 17-ին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղի կունենա 1915 թվականի ցեղասպանության զոհերի հիշատակի ոգեգոչման միջոցառում։ Այս շաբաթն այսպիսիներ, եղեք երջանիկ և ուշադրությամբ հետևեք մեր թողարկումներին, դրանք Վանաձորի ու վանաձորցիների մասին են։ Ես ձեզ ասում եմ ցտեսություն և հիշեցնում, որ ձեզ ուզող խնդիրները բարձրաձայնելու համար կարող եք զանգահարել 466-06 հեռախոսահամարին կամ գրել վանաձորյան օրեր@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Մինչ նոր հանդիպում։